Հարկատուները մեզ այդ փողը չեն տալի, որ մենք աշխատանքի ժամից թորի գցենք։ Երևանի քաղաքապետարանում գլոբալ փոփոխություններ են սպասվում։ Քաղաքապետը նորմալ չի համարում, որ որոշ աշխատակիցներ ժամանակ ունեն բամբասելու։ 2.5 տարի փող քաղաքապետ եղած Հրաչյա Սարգսյանը քաղաքապետի պաշտոնը ստանձնեց Հայկ Մարությանի հրաժարականի մասին առաջին հրապարակումներից մոտ 10 ամիս անց, որոնք այս ամբողջ ընթացքում իշխանության ներկայացուցիչները որակում էին բամբասանք։ Ի տարբերություն դերասան Հայկ Մարությանի, արդեն 1.5 ամիս քաղաքապետի աթոռը զբաղեցնող ճարտարագետ Հրաչյա Սարգսյանին երևանցիների շատերը չեն ճանաչում։ Անուն ազգանունը չմիշում։ Չէ։ Անուն ազգանունը գիտեք։ Չէ։ Երևանի նոր քաղաքապետը չի եկել ներկայանամեզ, որ մենք ճանաչենք։ Տեսել եմ, տեղակալներ Հայկ Մարությանի։ Հայկ Մարությանը 2021 թվականի վերջին հեռացվեց իր պաշտոնից, իրեն քաղաքապետ դարձած ուժին ազգային ժողովի վերջին ընտրություններում չսատարելու պատճառաբանությամբ։ Հայկ Մարությանը հրաժեշտ տվեց պաշտոնին իշխող ուժի հասցեին ծանր գնահատականներ հնչեցնելով։ Ես կարծում եմ, թե հեղափոխականի գերնպատակը պետք է լինի բարելավել ուրիշների կյանքը, բայց իրականության մեջ նրանք եկան ու անմիջապես սկսեցին բարելավել իրենց կյանքը։ Պաշտոնավարման ընթացքում Հայկ Մարությանին հաջողվեց լուծել աղբահանության հարցը։ Մի շարք խնդիրներ այդպես էլ մնացին չլուծված, ինչպիսիք են տրանսպորտն ու փողոցային առևտուրը։ Սկսած փողոցներից, սա խնդիր է։ Լրիվ խնդիր է։ Ափսոս Հայկը։ Մաքրությունը, սանիտարական վիճակը, այն հին շենքերը, որ վթարային է։ Հին մեքենաները բոլորը պիտի քաղաքից անվի, ջարդված մեքենաները։ Քաղաքացիները Երևանում առկա խնդիրներն ու կատարված աշխատանքը կապում են քաղաքապետի հետ, հաճախ մոռանալով, որ իշխանությունը պատկանում է 5 տարով ընտրված ավականուն։ 2018 թվականի ընտրություններից հետո քաղաքային իշխանությունը վստահված է Իմ քայլը, լույս և բարգավաճ Հայաստան խմբակցություններին։ 65 հոգանոց ավականին է նշանակում Երևանի քաղաքապետին, որին օրենքով կարող է նաև անվստահություն հայտնել, ինչպես եղավ Հայկ Մարությանի դեպքում։ Հրաչյա Սարգսյանը երրորդ քաղաքապետն է, որի հետ աշխատում է ավականու անդամ Անի Խաչատրյանը։ Հրաչ Սարգսյանի մասին դեռ վաղ է որևէ բան ասել։ Հայկ Մարությանը ավելի փակ քաղաքապետ էր, ավականու անդամների հետ չէր շփվում։ Հրաչ Սարգսյանի հետ ի սկզբանե ինք մշտապես կապի մեջ եղել, հեշտ է եղել իր հետ համագործակցությունը։ Դեռ ես չեմ տեսնում լուծված խնդիրներ, ես տեսնում եմ հայտարարություններ։ Հայկ Մարությանի հրաժարականից հետո Երևանի ավականու Իմ քայլը խմբակցության մի շարք անդամներ հրաժարվեցին մանդատներից։ Մի քանի հոգի, ինչպես օրինակ Իզաբելա Աբգարյանը եւ Սերգեյ Գյոզալյանը, որոշեցին պահպանել մանդատը դուրս գալով խմբակցությունից։ Պարոն Մարությանը այնպես եղավ, որ ոչ թե հրաժարական տվեց, այլ դուրս մնաց այդ քաղաքապետի պաշտոնից, երևի թե ճիշտ կլներ, դա լիներ արտահերտ ընտրությունների հետևանքով։ Իսկ հնարավոր են Երևանի ավականու արտահերտ ընտրություններ։ Կարծում եմ, չէ, արտահերտ ընտրություններ որպես այդպիսին ավականիում եղան։ Ժամկետն արդեն իսկ քիչ է մնացել, հետևաբար իմաստ էլ չեմ տեսնում դրա մեջ։ Եթե արտահերտ ընտրություններ չլինեն, ապա դեռևս անկուսակցական Հրաչյա Սարգսյանը կպաշտոնավարի մինչև 2023 թվականի հոկտեմբերը։ Դավիթ Լևոնյան, Արման Խալաթյան, Ռեգիոն 5+